Եվ այսպես ուշադրություն շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում դիտեք մինչև վերջ։ Տարածվեց տեսանյութ, որտեղ որ երևում էր, ինչպես են հայերը անցնում ադրբեջանական անցակետով, որը որ նոր էր տեղադրված Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև, այսինքն այն հայերը, որոնք ցանկանում են մուտք գործել Հայաստանի Հանրապետություն կամ վերադառնալ իրենց տները, նրանք պետք է անցնեն ադրբեջանական անցակետով։ Նրանց անձնագրերն են ստուգում մեքենայի պարունակությունը, բեռնախցիկը և կասկածներ չլինելու դեպքում նրանց թույլ են տալիս մուտք և ելք։ Իսկ ինչ կասկածներ կամ ինչ արգելքներ կա դրված, օրինակ Ադրբեջանի իշխանությունների կողմից անցանկալի մարդիկ, որոնց նրանք հայտարարել են հետախուզում, օրինակ վերջին դեպքը հիշեցնենք, որ Երևանում անցկացվելիք ծանրամարտի Եվրոպայի առաջնության ժամանակ այրվեց Ադրբեջանի դրոշը, Ադրբեջանի դրոշ այրող Արամ Նիկոլյանին արգելված է Ադրբեջանի տարածք մուտք գործել և նաև հայտարարված է հետախուզում նրա նկատմամբ, միջազգային հետախուզման մասն է խոսքը, եթե նա հայտնվի այդ անցակետում և փորձի մուտք գործել Լեռնային Ղարաբաղ, նրա անձնագիրը ստուգելուց նրան կարող են ադրբեջանցները ձերբակալել, չնայած նրան, որ մենք կասկացում ենք, թե Նիկոլյանը կարող է երբևէ հայտնվել այդ տարածքում։ Լեռնային Ղարաբաղը ամբողջությամբ Ադրբեջանի վերահսկողության տակ է։ Միայն առավելություն ունենք նրանում, որ գյուղերում գյուղապետերը հայեր են, Ստեփանակերտում իշխանությունները հայեր են, այսինքն այս առավելությունը կա, բայց այս առավելությունը միշտ կլինի, եթե այնտեղ բնակվեն հայերը, այսինքն չվախենան, չփախչեն, և հայերը կարող են իրենց այդ առավելությունը միշտ պահել։ Ադրբեջանցին դրել է իր դիրքը Լեռնային Ղարաբաղում, թելադրում է իր խաղը, և այս խաղից չունենք մենք այլ ընտրանք, այսինքն ոչ մի պետություն մեր կողքին չի կանգնելու և մեզ ինչ-որ լավ բաներ չեն առաջարկելու, մենք ունենք այն ինչ-որ ունենք, պարտությունը նաև բերում է իր հետևանքներ և այսօր այս հետևանքներն է։ Ադրբեջանցները նկարահանում էին հայերին, որոնք անցնում էին այդ անցակետով, իրենց անձնագրերն էին տալիս ադրբեջանցներին, որպեսզի ստուգեին նրանք այդ անձնագրերը, և ադրբեջանցների կողմից կեղծ ինչ-որ հարգալից վերաբերմունք էր նկատվում, որ նրանք այդ տեսանյութում էին փորձում իրենք գրագետ երևալ, թե չէ չգիտենք, բայց հայերի նկատմամբ հարգալից վերաբերմունք էին պահպանում սահմանի աշխատակիցները, սահմանապահները, սա իհարկե առաջին հերթին իրենց է ձեռնտու, որ հայերի հետ վեճեր չլինեն, նույնիսկ եթե լինեն վեճեր, դրանք ավարտվելու են շատ ծանր հետևանքներով առաջին հերթին իրենց համար, և իրենք ստանձնել են պարտավորվածություն ամբողջ աշխարհը հետևում այստեղ ինչա կատարվում, և եթե տարածվես մի տեղեկատվություն, որ ադրբեջանցներ իրենց վատ են պահել, իրենք պատասխան են տալու դրա համար։ Ռուսներին և եվրոպացներին Ալիևը խոսք է տվել, որ հայերին ինքը չի նեղացնելու այդ տարածքում, և անցակետի նպատակները այլ են, քան հայերին վնաս պատճառելը, հիմա ինք պետք է դա ապացուցի, այլ են, թե այլ չեն, բայց մենք կասկացում ենք շատ, որ Ադրբեջանը ինչ-որ հայերին կարող է հարգել կամ հայերի մասին կարող է լավ վերաբերմունք ցույց տալ կամ մտածել դրա շուրջ, նույնիսկ Ադրբեջանի նկատմամբ մեր ատելությունը անսահման է, և նույնը ադրբեջանցները մեր նկատմամբ են զգում, և հետևաբար չի կարող մեր միջև ձևավորվել ինչ-որ երկխոսություն։ Եվ այսպես ուշադրություն Միացյալ Նահանգների խաղաղապահ զորքերը Լեռնային Ղարաբաղում։ Ինչքանով է սա հնարավոր։ Սա հնարավոր է այնքանով, ինչքանով որ ռուսներն են գտնվում Լեռնային Ղարաբաղում, այսինքն ոչ մի բան բացառել պետք չէ։ Ինչքանով ունեն իրավունք ռուսները այդտեղ գտնվելու, այսինքն այդ իրավունքը ստանձնելու, այնպես էլ ունի այդ իրավունքը ստանձնելու Միացյալ Նահանգները։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերի իրենց առջև դրված բոլոր խնդիրները տապալել են, և հետևաբար նրանք պետք է ուղղակի հեռանան, եթե չեն ենթարկվելու միջազգային պատասխանատվության, ապա գոնե պետք է մտածեն հեռանալու մասին, որպեսզի այդտեղ գա մեկ ուժ,
որը կարող է ինչ-որ բան փոխել, եթե Միացյալ Նահանգները ասի, որ ինքը կտրամադրի խաղաղապահ զորքեր, ապա Հայաստանի Հանրապետությունը կխոսի Ռուսաստանի Դաշնության հետ նրանց հեռացման մասին։ Մինչև այսօր իհարկե չի եղել խաղաղապահների փոխելու հարց, բայց կարծում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը մնացել է շրջափակման մեջ, այդ հարցը պետք է լինի 10 միլիոն հայ ազգաբնակչություն կա ամբողջ աշխարհով մեկ, պետք է կանգնենք այդ 120 000 հայերի կողքին, որպեսզի կարողանան իրենք ուղղակի գոյատևեն։ Լեռնային Ղարաբաղը շրջափակման մեջ է, Ռուսաստանը լուծում չի տեսնում, Ադրբեջանը շարունակում է ագրեսիան, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան Հայաստանի կողքին են, բայց տարածաշրջանում գիտենք Ռուսաստանի թևերը այնպես են թռված, որ մնացած այլ երկրների ձեռքերը այս հատվածներում չեն հասնում, այսինքն հասանելի չեն մեզ համար Ամերիկայի կամ Ֆրանսիայի օգնությունները, ինչու, որովհետև Ռուսաստանը նրանց համարում է իր թշնամին, իսկ եթե կար Միսկի խմբի համանախագահություն, որտեղ որ 3 պետություններ աշխարհի գերտերությունները նստած քննարկում էին հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով այդ 3 պետությունները հրաժարվում են միասին նստել կլոր սեղանի շուրջ և քննարկել հայ-ադրբեջանական հարցը։ Եվ հետևաբար, այսինքն մենք տուժում ենք ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով, և այս դեպքում պետք է գոնե Ֆրանսիան և Ամերիկան միասին քննարկեն հայ-ադրբեջանական հարցը, Ռուսաստանին թողնելով դուրս այս հարթակից, որովհետև Ռուսաստանը գտնվում է նախ պատերազմի մեջ, զբաղվածության աստիճանը շատ մեծ է, և հետո էլ Ռուսաստանը կողմնակալ դիրքորոշում ունի Ադրբեջանի նկատմամբ, Ադրբեջանի բոլոր գործողությունները, որոնք պետք է դատապարտելի լինեին, դատապարտելի չեն Ռուսաստանի համար, թե կրակոցներ Ղարաբաղում, թե մարդասպանություն Ղարաբաղում, թե ինչ-որ ճանապարհներ փակել, և այս ամեն ինչը, որը պետք է ոչ միայն դատապարտվեր, այլ սրանք հարցեր էին, որ պետք է իրենք իրենց սեփական ուժերով լուծեին և Ղարաբաղի ժողովրդին պահեին խաղաղ և ազատ պայմաններում, ինչը որ գրված է նոյեմբերի 9-ի պայմանագրում, այդ պայմանագրի բոլոր կետերը Ռուսաստանի համար առ ոչինչ են, նույնը նաև Ադրբեջանի համար։ Հայաստանը ունի իրավունք դիմել Միացյալ Նահանգների օգնությանը, Միացյալ Նահանգները մի պետություն է, որը օգնել է շատ այլ երկրների նման ճգնաժամային իրավիճակներից դուրս գալու համար, մեր անվտանգության երաշխիքները պետք է փնտրենք այլ տեղերում, թե չէ կարող ենք ուղղակի հոդս ցնդել այս աշխարհի քարտեզի վրայից, այլևս Հայաստան չլինի, կատարվի ռուս-թուրքա-ադրբեջանական ծրագիր։